Անցել է 10 տարի, գիտենք ինչ արդյունքներ ունենք եւ ավելի հետաքրքիր է հիմա խոսալու ինչ ապագա ունենք։ Այդ ապագայի մասին էլ գնում խոսքը։ Ունենք մի մեծ հանքային դաշտ, որի վրա արդեն իսկ 2004 թվականից մեծացավալ երկրաբանական աշխատանքներ ենք վարում եւ այդ աշխատանքի արդյունքում մի փոքր, համեմատաբար փոքր աշխատամասում փորձում ենք հաստատել առաջին մոտ 2-15 միլիոն տոննա հանքաքարի ծավալներ եւ այդ հաստատումից հետո, ասենք մի մոտ մի 8 ամսից 1 տարուց հետո հավանական է այդտեղ սկսենք նոր արտադրություն։ Սկսենք կառուցել նոր հարուստացուցիչ ֆաբրիկա եւ արտադրել պղնձի ու մոլիբդենի խտանյութ։ Քննարկման զուտ հարցն է, ինչ ենք վերջիվերջո ընդունելու որպես սկզբնական ստարտափ այն ծավալներ, հավանականան դա լինի 1.5 միլիոնանոց հարուստացուցիչ ֆաբրիկա, այսինքն 1.5 միլիոն տոննա հանքական տարվա կտրվածքով արտահանել եւ վերմշակել։